sanırım siz yazarsın bir ama hiç göz gerek am ben ya da sakla ben özgürlerim ben sosyal medya hiç tüyün am ben ver garden am ben ol. Gıdanızın borçak petke ya da sadece ve sadece bizdik. Bizdiklerin borçak bu petke deryagından aslında. Borçak harmara iren starikin, bor kitlanız grafik lureren as detailler borçak bir bankısı legant. Ես ընդհանուր հեռուստատեսությամբ ձեզ ասեմ ինչպես եմ նայում այս հարցին և եթե որ երեխաներս նա այն փոքր էին ես մասամբ պիտի պատմեի իրեն որ վատ մի բան ա պատահեց բան ինչու նա եղել բայց ընդհանուր ժողովրդի համար եմ ես ասում որ երբ որ տեսնում եք այդ դաժան վիճակը նաև նայեք նրան որ օգնում են այդ օգնում են այն վիճակին, այն փոլիսը, այն շրջը, այն հերոսները, դա է մարդիկ, որ իրենց պիկապը բերեն և իրավոր անձին տրեն մեքենան տարեն, անգամ մի վատ բան, որ մի մարդ ուրիշի մեքենան է գողանում կա, իրավոր են վերցնի տան, ես միշտ առաջարկել եմ, որ մենք պիտի նայենք այն մարդկանց ավել շատ անդրադառնանք այդ մեծ հերոս աշխատանքը, որ ուրիշները արին այս դաժան մոմենտի տակ, կամ այս ծայրահեղ, այսպես ցավալի վիճակի մեջ, մեր ուշադրությունը և մեր երեխայի ուշադրությունը պետք է սևեռենք այդ հարցի վրա, քան թե շատ կենտրոնանան այդ սպանությունը, կամ այս մարդուն, այսպես շատ խոսել մասին երեխային, որ այս փադակը, օրինակ 58 մարդու սպանենակ, այն բարի մարդկանց մասին խոսել, ովքեր արդյունք ունեցին, այո, եկան մարդիկ այնքան հերթային կաններ, որ իրենց ասացին գրանցեք դու մենք կարողություն չունենք ձեր բոլորից արյունք, որ այս բարի մարդկանց են, ես միշտ իմ խոսքս եղել այս հեռուստատեսության, որ կենտրոնացեք ձեր ուշադրությունը սևեռվի այդ մարդիկ, այդ բարի մարդկանց վրա, քան թե այն չարիքի վրա, ես կարծում եմ դա միակ լավ ճանապարհն է, որ կարող են փախուստան, որովհետև երեխի մեջ ահու սարսափ է ստեղծում այս հարցը բնականաբար և հիշում է, ուրեմն մենք փոքրիկ այդ չարիքը բացատրում են, որովհետև չեն կարող, ուրիշը կգնա, ուրիշ պատկեր կտա, այս երեխին ավել վատ բան կպատահի, բայց իր ուշադրությունը պիտի բերենք այս չարիքի մեջ այն բարիքի մասին խոսել, ես այդպես կգնամ, պետք է